Գաֆէսչեան արվեստի կենտրոնի 2022 թվականի ծրագիրը մեկնարկեց Լեո Լեո Վարդանյան հետքեր ցուցադրությամբ կենտրոնի պատկերասրահ 1-ում։ Լեո Լեո Վարդանյանի աշխատանքները անտեսանելի, անհաս, վերացական, տարբեր երևույթների, երբեմն նուրբ, երբեմն ցցում վիզուալ պատկերացումներն են։ Արվեստագետի ձեռքերում կտավի կամ փայտի մակերևույթը ինքն իրենով կարող է լինել գլխավոր արտահայտչամիջոցը։ Հետքեր շարքի համար նկարիչը ստեղծել է այն պայմաններն ու միջավայրը, որում կրակի բոցերն ու շիթերը, կլանելով մանրաթելային տախտակի վրա փակցված ենթաշրջանակով կտավը, վերացական պատկերներ են կերտում։ Ի սկզբանե որպես վիդեոարտի համար արված աշխատանք, այն առանձին կյանք ստացավ, դառնալով վերոնշյալ վիդեոարտի ածանցյալ, բայց ինքնուրույն ստեղծագործությունների շարք։ Այս ցուցադրությամբ Գաֆէսչեան արվեստի կենտրոնը սկսում է նաև Տաբուլա Ռազա նախագիծը պատկերասրահ 1-ում։ Տաբուլա Ռազան, որ լատիներենից թարգմանաբար նշանակում է հարթ մաքուր տախտակ, դեռևս հին հունական փիլիսոփայությունից սերող տերմին է։ Այն կիրառվում է իմացաբանական և հոգեբանական առումով, երբ մարդու գիտակցությունը ծնվելու պահին մաքուր տախտակի հետ է համեմատվում։ Այս համատեքստում շատ խորհրդանշական է սկսել Տաբուլա Ռազա նախագիծը Լեո Լեո Վարդանյանի հետքեր շարքով, որտեղ ոչ թե փոխաբերական, այլ իրական մաքուր սպիտակ տախտակները լիցքավորվում են նոր շերտերով ու իմաստներով։